առաջին սիրելիներս, եթե Ռումաննա TV-ն է եւ այսօրվա վիդեոն ընտանեկան է այն առումով, որ վիդեոյի ֆորմատը հետեւյալն է։ Ամուսինս կազմել է ինձ համար հարցաշարք, որտեղ ներառել է հարցեր իր մասին։ Իսկ ես պետք է պատասխանեմ այդ հարցերին, արդյունքում դուք կիմանաք, որքանով լավ կամ վատ ես ճանաչում եմ իմ ամուսնուն։ Այնպես որ եկեք սկսենք։ Սկսենք։ Ուրեմն, հարց առաջին։ Իմ ամենասիրած օտար լեզուն։ Քո ամենասիրած օտար լեզուն, եկեք մտածենք։ Ռուսերենը կպատասխանեի, բայց քանի որ ամուսինս ասում է, որ ռուսերեն իր համար օտար չի, այլ այսպես ասած հայերենի զուգահեռ գնացող լեզու է, դրանից հետո գալիս է իր մասնագիտական լեզուն, դա թուրքերենն է, բայց դրանից հետո էլ գալիս է իր ամենահոգուն մոտ սիրած լեզուն, դա գերմաներենն է, որը հիմա ինքը սովորում է։ Դրա համար ինձ թվում է, ես կպատասխանեմ գերմաներեն։ Ճիշտ է։ Հարց երկրորդ։ Իմ ամենասիրելի երգիչը։ Так, քո ամենասիրելի երգիչը։ Ինձ թվում է ինքը ռոք երգիչ է լինելու ու արական սեռի ներկայացուցիչ։ Ռոք երգիչներից ինքը մի քանի հոգի կամ սիրում է, դա Վիկտոր Ցոյն է, դա Կիպելովն է, դա Տիմ Լինդերմանն է, բայց վերջինս չեմ կարող։ Շատ կան։ Հա, շատ կան, բայց ես կոնկրետ եմ, որ տոպովիններին հիշեցի, ինչքանով որ հիշեցի։ Ես ինձ թվում է կպատասխանեմ ամեն դեպքում Վալերի Կիպելով։ Ճիշտ է։ Երրորդ հարց՝ իմ ամենասիրելի գույնը։ Այ գույների հետ կապված ես մի քիչ տարակուսանքի մեջ եմ, որովհետև ես գիտեմ, որ ամուսնուս մի քանի գույն է դուր գալիս, դա շականակագույն է, խակին, կապտականաչավուն գույնը ու հենց կանաչը, բայց ինձ թվում է ամենասիրելի գույնը այնուամենայնիվ դա շականակագույնն է։ Ոչ։ Ոչ։ Ոնա։ Մուկ կանաչը։ Հաստատ։ Ամեն դեպքում ես կանաչի մասին խոսեցի, բայց իհարկե սխալվեցի։ Հարց 4-րդ։ Օրվա ո՞ր ժամերին եմ ես առավել ակտիվ։ Քանի որ ես ու ամուսինս շատ նման ենք տեսակով իրար, երկուսս էլ ակտիվանում ենք բուերին բնորոշ ժամի, իսկ դա բոլորիս հայտնի կեսգիշերն անց է, այսինքն գիշերը։ Դե չես, խալ չես։ Յոթից սկսած իրի գումվա։ Լա, 5-րդ հարց։ Իմ ամենասիրած փողկապների տեսակը։ Փողկապների իմ ամենասիրած տեսակը։ Ինչ նկատի ունես դու տեսակ ասելով։ Դե փողկապները չէ, չէ, փողկապները լինում են գծավոր, երկրաչափական մարմիններով։ Մեն հասկացա։ Քանի որ իմ ամուսինը շատ է սիրում Պիկասոին, իսկ վերջինիս նկարչական ոճը դա կուբիզմն է, տեսնում եք ինչ կապեր են գտնում։ Ես ենթադրում եմ, որ փողկապների մեջ են, երևի թե դու սիրում ես այն փողկապներ, որի վրա ինչ որ տես գեոմետրիկի ֆիգուրիկա։ Չէ։ Հապա։ Ես սիրում եմ ուզորներով փողկապներ։ Ինչ ասել է ուզորներ դեպի։ Դե, ինչ որ, այսինքն ոչ գծերով, հա, նախշերով, ոչ գծերով, ոչ երկրաչափական մարմիններով, այսինքն տարբեր խառը նախշերով։ Հասկացանք։ Կարա լինի կետեր, կարա լինի տարբեր։ Ինչ որ անհասկանալի խառը գծեր։ Լավ, 6-րդ հարցը։ Որ թվականին եմ ես առաջին անգամ ընդունվել համալսարան։ Տակ հաշվարկներ 86 թվին ծնվել է, 7 տարեկանում գնացել է դպրոց մի վարկյան, անում է 93 թվին է դպրոց գնացել, եթե 93 թվին գնացել է 10 տարի, ուրեմն 2003-ին ավարտել է, 2003 թվականին։ Ճիշտ է։ Ուրեմն, իմ սիրած ավտոմեքենայի մագնիսը։ Ոյ, այս մասին
Ընդհանրապես ես գիտեմ, որ մամուսինը մեքենա վարել չի սիրում, բայց ինձ թվում է BMW-ն է։ Չեմ։ Audi։ Չեմ։ Mercedes։ Չեմ։ Հանձնվում է։ Nissan։ Nissan։ Իմիջ այդ ծախմուկ եթե լսում եք, ասեմ, որ ես նկարում եմ իմ սկեսուտ մայրիկի տանը, տղայի զբաղեցնում են, այնպես որ բոլոր աղմուկի և ձայների համար ներողություն եմ խնդրում։ Ուրեմն 8-րդ հարց։ Իմ սիրելի դերասանուհին։ Ինձ թվում է գիտեմ, որ դերասանու մասին է խոսքը, եթե չեմ սխալվում, Աստանդոյի ինստիկտի մեջ է խոսել, ճիշտ եմ։ Ճիշտ ես։ Շիկահեր։ Բայց անունը մոռացել եմ ու կխնդրեմ ինձ մենակ առաջի տարը։ Շ։ Անդա Նիկոլ Կիդման եմ ուզում ասեմ, բայց ես հիշեցի։ Շերոն Սթոն։ Ճիշտ է։ Մյուսը, ուրեմն, նախորդ հարցի արական սեղի տարբերակը, դերասանը, ահա։ Ոյ, այս մի քիչ դու Ստեթխեմին ես սիրում։ Չեմ սիրում Ստեթխեմին։ Դու միշտ ասում ես, որ Ստեթխեմին սիրում ես։ Ոն, ներողություն, ընտանեկան փոքրիկ բանավեր, բայց դու միշտ ասում ես, որ չեմ սիրում ես Ստեթխեմին։ Չեմ ասում քո ամենասիրած դերասանը, բայց ես որպես դերասան էլ իրան չեմ սիրում։ Հա, լավ, հասկացա։ Ներողություն եմ խնդրում եմ մի բան խառնել։ Սիրած դերասան։ Սիրած դերասան։ Ու ես դերասանների անունները հեչ լավ չեմ հիշում։ Եթե հուշես, կպատասխանեմ, որ ֆիլմ։ Դե լավ, չի։ Դի իմանաս։ Չգիտեմ։ Անունը չեմ հիշում։ Ջիմ Կերի անունը չես հիշում։ Ես գիտեմ, որ Ջիմ Կերին շատ-շատ ասեմ, բայց ես պայմ բաբշե իր մասին չեմ մտածել։ Լավ, 10-րդ հարցը։ Որ բնավորության գիծը ես ամեն շատ չեմ սիրում մարդկանց մեջ։ Ինձ թվում է անտարբերությունը։ Ու անտարբերությունը ճիշտ է։ Բնավորության գիծը։ Անտարբերություն ճիշտ պատասխանն է։ Այև սառնություն անտարբերություն, այդ Իսկ հարց 11, իսկ բնավորության որ գիծն եմ ամենաշատ գնահատում մարդկանց մեջ։ Ինձ թվում է անկեղծությունը։ Ճիշտ է, բայց ուրիշ բառով ասած, ավատարությունը։ Չէ։ Լավ, ասա բառը, եթե ուղախոսությունը։ Ուղախոսությունը, ու կարծում եմ անկեղծություն ու ուղախոսություն մոտ են։ Ահա, հաս։ Հարց 12. Որ թվականին եմ առաջին անգամ մեկնել Ռուսաստան։ Ինչքան հիշում եմ, ներողությունից SMS եկավ։ Ինչքան հիշում եմ, ամուսինս ասում էր, որ 13 տարեկանում ա գնացել առաջին անգամ Տոլյատի քաղաք։ Մի րոպե։ 13 տարեկան, թե 86 թվին ծնվելա, 4, 14, 2002 թվին, թե սխալ հաշվարկներից։ Սխալ հաշվարկները։ Լավ, հանձնում եմ, 13 տարեկանում։ 10 տարեկանում եմ գնացել, դաժե 9 է, հլը 10-ը չկա, 96 թվին։ Հանձնում, ուրեմն սխալ է։ Երբ եմ ես առավել շատ սուրճ ցանկանում։ Սուրճ։ Երբ որ վատ ես քնած լինում, կամ երբ որ ոգևորված տրամադրության մեջ ես լինում։ Ճիշտ է։ Ճիշտ է։ 16-րդ հարց, քանի կիլո եմ ծնվել։ 4 կիլո 600 գրամ։ Իսկ հասակս ինչքան է եղել։ 1.56 թե 54։ Չէ, ոնց 1.50։ Է։ Չէ, 54 թե 56։ Դե մա ես եմ հարցնում, 54 թե 56։ 56։ 54 տղա ասեցում, էլ խառնեցի։ Վերջ։
Դեցիներս դուք ինքներդ տեսակ ամեն ինչ, այստեղ կոմենտներն ավելորդ են, իհարկե տղաս ինձ խանգարում էր կողքից, եթե լրություն լիներ եւ ես ավելի կենտրոնանայի, կարողա մի քանի հարցի հետ կարողանայի պատասխանել, բայց ընդհանուր գոհ եմ, կարծում եմ ված չի, այնպես որ այսօր այսքանը հուզամ ձեզ վիդեոն դուր եկավ, եթե այդպես է չեք մոռանում լայք դնել վիդեոին եւ բաժանորդագրվել իմ ալիքին, ինչպես նաեւ գրանցվեք իմ Facebook-յան էջին եւ Instagram-ում, որի հասցեն դուք հիմա տեսնում եք, որպեսզի բաց չթողնեք իմ կյանքից հետարքի վիդեոներ եւ նկարներ։ Առայժմ